Ինչ եք կարծում, մեզ ինչպիսի ղեկավար է պետք։ Ժողովրդի մասին մտածելով, ամեն ինչը պետության համար մտածելով, հայերի մասին, հայ աշխարհի մասին, այս հայությունը, հայերը շատ են տանջվել։ Ինչպես ասում են, 15 թվին թուրքի կողմից, հիմա էլ վերևների կողմից, այս ժամանակակից ձևով են հայերին, ինչպես ասել, կներեք, կներեք, չագերտավոր ոչնչացման, որովհետև բոլորը փախնում են, բոլորը գնում են։ Այնպիսի ղեկավար է պետք, որ ժողովրդի հոգսերով ապրի, իսկական մարդ է, որ ժողովրդի հոգսերով ապրի, մտածի ժողովրդի մասին, ոչ թե գալածը թալանը։ Առաջին հերթին դաստիարակված մարդ, ամենակարևորը։ Բանիմաց, ինտելեկտով, չիտակ և գլխավոր է ինստիտուցիոնալ մտածողության տեր մարդ, ով կարող է ինստիտուցիաներ սարքել, մեր բոլոր ինստիտուցիաները փլված են հիմա Հայաստանում, գործում են թերի, և շատ լավ կլիներ, որ իրական պատարագի մասնակցող հայ քրիստոնյա լիներ, շատ լավ կլիներ, ոչ թե դառնար այդպիսին, այլ ի սկզբանե, որ տեսել ենք, հա, որ ինքը եկեղեցի է մտել փոքրուց կամ ինչ-որ տարիքից, այ այդպիսի մարդ է։ Իհարկե, հոգատար ժողովրդի կողմից լինի։ Մեզի պետք է Դեմիրճյանի նման ղեկավար։ Մի քիչ ազնիվ մարդ։ Այդ ազնիվ բառի մեջ մտնում է այդ բոլորը։ Ուժեղ, հոգատար, այո, ժողովրդի հոգսով ապրող, իհարկե։ Հոգատար, ժողովրդի հույսերով ապրող ղեկավար է պետք։ Արդար, որը չի մտածում իր գրպանի համար նստի աթոռի, որ կարողանա ոտքի կանգնես։ Մի բուռ հողը հիմա պիտի ծաղկեր, ոչ թե այսպես դնեին ու դմակի պես յուրաքանչյուրն իրեն համար ուզեր։ Շնորհքով, շնորհքով ղեկավար։ Մեզ ազգային, ազգասեր ղեկավար, որ մտածի ազգի մասին, իր ժողովրդի մասին։ Ժողովրդի հոգսերով ապրող իսկական։ Ինքը իր հոգսերը պաշտպանի այդ ղեկավարը, ուրեմն ժողովրդին մեկը պաշտ, ոչ թե հուրանա։ Հուրացած մարդիկ են սա։ Գիտես ինչքան վատ է այդ բանը, թրտի ապրանքը ձեռք բերելը, հաշվարկը, թրտի այնքան բան բերին, որ թե Ղարաբաղը տակ տվին,